2018 թվականից ես ինքս հրապարակային եմ հայտարարել, որ քրեական գործերը ուղղորդելու, ասելու թե սենց պետք է գնա, նենց պետք է գնա, պրակտիկայից մենք պետք է հրաժարվենք եւ մենք այդ ճանապարհով գնացել ենք։ Եվ չի եղել որևէ մի քրեական գործ, որը առաջ չգնա քաղաքական կամքի բացակայության պատճառով։ Այսինքն, այստեղ ինչպես ասում են, քարտ բլանշա Հայաստանի Հանրապետությունում անձեռնմխելի մարդիկ չկան, բայց հիմա մենք կարող ենք վտանգվել, ուրիշ վտանգ ստեղծել, որ էլի վերնագիրը հայտնում, որ այսինչի դեմ գործ հարուցեցինք, բռնեցինք, ձերբակալեցինք, այս արինկենարինկենարինք, հետո մեկ էլ այդ մարդկանց տենա սրճանում նստած սուրճ խմելիս, բայց ինչ ա եղել, դե բաց թողեցին։ Բայց մյուս կողմից էլ ես կարծում եմ, որ մենք արդարադատության ստանդարտի մեջ էլ պետք է բանանենք, կողմնորոշվենք, որովհետև կալանքը եւ բանը, պատիժը պետք է իրարից տարբերել։ Մյուս կողմից մենք գլուխ ենք գովում, ասում ենք, մենք Եվրոպայում բանտային բնակչության թվով ամենացածր ցուցանիշներից ունեց երկրներից մեկն է, եւ դա մեզ համար լավ ցուցանիշ է, որ մեր բանտում հնարավորինս քիչ մարդիկ կա, այստեղ իրականում դիլեմաներ կան, եւ արդարադատության ստանդարտի վերաբերյալ մենք պետք է պատկերացումներ կազմենք, բայց քանի որ չկան դատավճիռներ, ասենք ինչ որ մարդիկ հավերժ քաղաքից չբացակայելու ստորագրություն ունեն, հələ պետք է լինի ինչ որ պատճառներով, միջնորդություններով քաղաքից է կբացակային, Մոնտե Կարլո էլ կգնան, մնացած տեղերն էլ կգնան, եւ քիչ չի Երևանի սրճարանում կհանդիպեն մարդիկ իրանց, հələ ուրիշներն էլ Սփյուռքը եւ այլն Մոնտե Կարլոներում կնկարի ռեստորաններում կգցի սոցիալական ցանցեր։ Այստեղ ես հասկանում եմ, որ բանը իշխանությունների բաժանման սկզբունքը շատ կարեւոր է, բայց այդ ամենի քաղաքական պատասխանատվությունը ո՞վ է կրում, կներեք, մենք ենք կրում, կառավարությունն է կրում, այն մարդիկ են կրում, ովքեր նախընտրական կարգախոսներով գնացել են գյուղ գյուղ, քաղաք քաղաք, ասել ես ենք անելու, չագուչ են վերցրել, չգիտեմ ինչ են վերցրել, ես են արել, են արել, հիմա պատասխանը մենք պետք է տանք, հարգելի գործընկերներ, ես ակնկալում եմ, որ մենք պատասխան ունենանք տալու, այսօր մենք չունենք դեռ այդ պատասխանը։ Ես էլ եմ ասում, իմ ասածը չի նշանակում որևէ կերպ օրինականության մի միլիմետրի շեղում, իմ ասածը չի նշանակում դատական համակարգի անկախության սկզբունքներից մի միլիմետր շեղում, մենք ոնց որ թե դատական համակարգի ծանրաբեռնվածությունը թեթևացնելու ուղղությամբ ենք քայլեր ձեռնարկել, որովհետև այդ պատճառներից մեկն էր, որ այնքան գործ կա մի դատավորի վարույթում, չեն հասցնում մարդիկ պարզապես այդ գործերը անել։ Ես նկատի ունեմ, բայց մենք չենք կարող սպասել, որ հանրությունը առավելևս, որ մեր դատական օրենսդրությունը, համակարգը, աշխատը, ամեն ինչ իդեալականը լինի, որից հետո սկսի այդ համակարգերը գործել։ Պետքա մենք ամեն ժամ գործադրել ենք, եւ ելի եմ ասում, գուցե լավ ինչ որ մի բան բաց թողեմ, բայց մենք ինչ մեզնից ակնկալվել է դատա իրավական համակարգի կողմից, ավելին ասեմ, մենք այդ համակարգերում այն աստիճանի ներդրումներ ենք արել, որ աննախադեպ ծավալի ներդրումներ են, եւ մենք արդյունքը ակնկալել ենք, այդ արդյունքն ենք ակնկալում, որ մարդիկ չմտածեն, որ մենք հիմա կարող ես գույքը բաներում, կուլիսներում իրար մեջ բաժանում են, ես են անում, են են անում, եւ ես խնդրում եմ ձեզ, որպեսզի այս բանը հաշվի առնեք, եւ պետքա մեր հարգարժան իրավապահ համակարգի դատախազության դատարանների ներկայացուցիչները նել էս հաշվի առնեն, որովհետեւ էլ եմ ասում, չեն ասում, որ պատասխանատվությունը քաղաքական գալիս է, ում ա գալիս, այն մարդկանց, ովքեր ասում եմ, գնացել են, այդ մանդատը ստացել են, բայց ես ոչ թե մենք փորձենք անպատասխանատվությունից խուսափել, ընդհակառակը մենք ասում ենք, որ այդ պատասխանատվության տերն ենք, բայց այդ պատասխանատվությունը, եւ մենք համոզված են, որ ճիշտ մոտեցում ենք ցուցաբերել, որ ասել ենք, որ ինստիտուտները պետք է զարգանան եւ այդ հարցը լուծեն, բայց ես կարծում եմ, որ մենք ինստիտուտներում արդեն այսօրվա դրությամբ բավարար ներդրում ենք արել, որ կոնկրետ արդյունքներ ստանանք։